ԿՊ-ն որոշել է Երևանի քաղաքապետի նոր թեկնածուին։ Այսօր ԿՊ գրասենյակում Փաշնյանի հետ ավելի քան 2 ժամ տևած քննարկումից հետո Երևանի ավագանու իմ քայլը խմբակցության ղեկավարը լրագրողներին ասել է, որ Մարությանին իմպիչմենթ հայտնելու վերաբերյալ հայտարարություն կանեն։ Պարոն Մարությանը դուրս է եկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից արդեն 1 տարի, նախորդ տարի նոյեմբեր ամսին, նոյեմբեր թե դեկտեմբեր ամիսներին, եւ դրանից հետո սկսվել է քաղաքական ճգնաժամ։ Ճգնաժամը ինչպես է արտահայտվել կամ այդ չհամագործակցելը, ինչպես է քաղաքացին Երևանցին իր վրա զգացել այն հետևանքը, որ Մարությանն այլևս ԿՊ անդամ չէ։ Տեսեք, դա միգուցե շատ հաճախ չի արտահայտվել, քաղաքացիները դա չեն նկատել, բայց խորքային թե կառավարության հետ փոխհարաբերությունում, տարբեր աշխատանքային հարցերում, թե Երևանի ավականու հետ հարաբերություններում դա բազմաթիվ անգամ արտահայտվել է։ Ուղղակի մենք դա չենք հրապարակային չենք դարձրել, որովհետև քաղաքական կորոպտությունը դա չի։ Բայց քանի որ հրապարակային հարգելի գործընկ, ներխնդրում եմ, ես այլևս չեմ ուզում մեկնաբանություն տալ, շուտով կտարածվի հայտարարություն, որտեղ ներթեկնացու անունը կնշվի,